Պատասխանատվության աթոռին Նիկոլ Փաշինյանը նստելու է եւ այդ օրը հեռու չէ։ Հայաստանն այնքան փոքր երկիր է, որ զարգացումներն այստեղ կարող են տեղի ունենալ ամեն պահի, եւ հենց այդ ժամանակ է, որ այսօր պաշտոնի հետևում թաքնվածները փախչելու տեղ չեն ունենալու։ 44-օրյա պատերազմում զոհված Հայկ Մելիքյանի մոր Նաիրա Մելիքյանի խոսքն է ուղված իրավապահ համակարգի ղեկավարությանը։ Թող իրենք մտածեն, երբ որ այս վիժվածքը եւ իր խունտան հեռացվեն, այդ ժամանակ իրենք ինչ են անելու եւ ինչպես են պատասխանելու, ինչպես են դուրս գալու այս ամենի տակից, ոնց են նայելու մարդկանց աչքերին։ Ես հայրենիք եմ կորցրել եւ հայրենիք եմ կորցնում, չմտածեք։ Եվ այո, մեր երեխաները, այո, չմտածեք, չմտածեք ինչ որ ձեր կեղտոտ քայլելով սադրանքներով կարողանալու եք մեզ լրացնել։ Չփորձեք հանկարծ դա անել։ Այն ինչ որ երեք արվեց մեր ելույթից հետո։ Իրենց սադրանքները, իրենք այնպիսի ծաղրածուներ են, այնպիսի զիբիլ են։ Ահ, ես ուղղակի իրենց ուզում եմ ասել հարգարժան կամ, չգիտեմ, անհարգարժան աղբ։ Ինչ է կարծում, դուք կարող եք վախեցնել ինչ որ մեկի, որ այս կյանքում ամեն բան կորցրել է, այլևս կորցնելու ոչինչ չունի, եւ հիմա կորցում է նաեւ այն հայրենիքը, որի համար զոհաբերել է մի ուտար զավակին, որ ամբողջ կյանքում ապրել է ճակատը բաց, եւ դու կարծում ես, որ դուք ձեր ճիվաղ ինչ որ, չգիտեմ, հալով ինչ որ մեկին կարող եք վախացնել, փորձեք։ Փորձեք, անհամբեր սպասում ենք, փորձեք։ 44-օրյա պատերազմում զոհված Ռուբեն Պողոսյանի հարազատ Եղիշե Սակունցը վստահ է, որ կան իսկական հայրենասերներ եւ հենց նրանց հետ է հնարավոր հասնել այս պայքարի արդար վերջաբանին։ Նա նաեւ վստահ է, որ իրենց տեղեկությունները կապած մասնավորապես Սորի Դեքսան հրետանու զինծառայողների հետ ավելի քան խոսուն են եւ կան հստակ մեղավորներ, որոնք պետք է պատասխանատվություն կրեն իրենց գործողությունների համար։ Զոհվածների ծնողները կոչ են անում իրենց ճակատագիրը կիզատ մյուս ծնողներին չլռել եւ շարունակել իրենց հետ պայքարել։ Մնում է, որ այն մի քանի հայերը, որոնք չեն պատրաստում ես աղբանոցում խեղտամահ լինել ես գարշահոտությունից, եւ դեռ կարող են համենայն դեպս իրենց հետ տանել մի քանի տականքի, շանսատականել մի քանի թուրքի գոնե դրանով արդարացնել եւ անմահանալ, այդ մարդիկ պետք է զենքը վերցնեն եւ սկսեն պաշտպանել։ Հարթարությունն անպայման հաղթանակելու է, եւ այս ամենի մեղավորները կանգնելու են արդար դատաստանի առաջ, վստահ են զոհված զինծառայողների հարազատներն ու ծնողները։ Արամ Գրիգորյան, Լրաբեր։